Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հաջորդ հարցը Լիպսի Մեջավեջյան։ Ձեր անցյալը հաճախ չի բռնում ձեր ներկայի հետ, հակասության մեջ է մտնում ներկայի հետ եւ այդ շարքից կխնդրեմ մի հարցի բարձրացումը։ Մասնավորապես դուք ասել եք, որ Ամվել Ալեքսանյանի մասին, երբ որ ընդդիմադիր պատգամավոր էիք, ասում եք, որ հազարավոր միլիարդավոր գումարներ հարկեր չի վճարում, թոշակառուների փողերը անվճար լավաշ բաժանելու անվան տակ է փողարկում, այսպես անվանել եք մի խոսքով գող կանտրաբանդիստ, երբ որ ընդդիմադիրի կրքերը ավելի էին թեժացել, անգամ մարդասպանության մեջ էիք մեղադրել անուղղակիորեն, ձկնկուլի կհիշեք Արմեն Իսրայելյանի սպանությունը սլակներ ուղղելով Սամվել Ալեքսանյանի կողմը, դարձակ վարչապետ, լծակներն ունեք, եթե սխալվել եք այն ժամանակ մարդասպան չի, չենք տեսել ձեր ներողությունը, որ ասեք չէ, սխալվել եմ, այ մարդասպան չի, եթե մարդասպան է, ինչու ճաղերի հետևում չի, ու նույն կերպ Գյանջիրովի սպանության հետ կապված։ Դուք անդրադարձել եք Գյանջիրովի սպանության ազգային ժողովում, ասել եք, որ այդ մարդուն գտել են ծառից կախված վիճակում, գործատուները հետապնդել են նրան, ծեծել են, նվաստացրել են, քննչականի բարույթի նյութերում քննիչնել է դա, արձանագրել կա, ու ասել էիք, վառացի հիմա կմեջ բերեմ, որ ասել եք, եթե այդ մարդիկ, այդ ընտանիքի անդամները հիմա ահաբեկչություն անեն, ասել եք, հարազատները մտնեն Արարատի մարզի քննչական ծառայության շենքը գրավեն ավտոմատներով, պիտի ասեք ահաբեկչություն է, չէ, բայց սա ահաբեկչություն է, ահաբեկչության դիմաց։ Այսպես էիք բնութագրել ու այդ մարդուն հետապնդողները, որի մասին դուք խոսել եք, ձեր որոշմամբ Արարատի համայնքապետ, Արարատի մարզպետի օգնական նշանակված Ասլան Ավետիսյանն ու նրա որդիներն են, նրանց մասին է խոսքը։ Հիմա ոնց հասկանանք, եթե մարդասպան էին, ինչի եք պաշտոն տվել, ու եթե մարդասպան էին, ինչի ճաղերի հետևում չեն։ Ես հերթական անգամ պիտի ձեզ հիշեցնեմ, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ, ես քննիչ չեմ, դատախազ չեմ եւ դատավոր չեմ, եւ Հայաստանի Հանրապետությունում որևէ քննիչ, որևէ դատախազ եւ որևէ դատավոր չունի սահմանափակում որևէ սպանություն բացահայտելու, այլ չեմ ասում դատավարության կողմերը իրենց դատավարական իրավունքները պաշտպանելու։ Ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամտային մասը կրկնապատկվել է եւ կրկնապատկվել է Հայաստանի Հանրապետությունում գործող բազմաթիվ ստվերային ոլորտների ապա ստվերայնացման հաշվին, աշխատատեղերը աճում են, այդ թվում բազմաթիվ ստվերային աշխատատեղների ապա ստվերայնացման հաշվին եւ այլն եւ այդպես շարունակ։ Ինչ վերաբերում է ձեր նշածին, ես պաշտոն չեմ տալիս ընտրովի պաշտոններում։ Համայնքների ղեկավարները ընտրվում են համայնքի քաղաքացիների ազատ կամ արտահայտման արդյունքում։ Այդ թվում ԿՊ-ի ցուցակով այո, իմ թեկնածուն ա եղել, մեր թեկնածուն ա եղել եւ բազմաթիվ դեպքեր կան, երբ որ այդ թվում քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների նկատմամբ օրենքով սահմանված դեպքերում իրականացվում են քրեական դատավարության գործողություններ, եղել են դատավճիռներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ ինչա դա նշանակում։ Դա նշանակում է, որ քաղաքական գնահատական կարող է լինել տարբեր իրավիճակներում, տարբեր բաների եւ իրավապահ համակարգի խնդիրն է քննել եւ գալ եզրակացությունների։ Որևէ մեկը որևէ սահմանափակում չունի որևէ սպանություն բացահայտել։ Եթե որևէ մեկը կասի Հայաստանի Հանրապետությունում, որ որևէ սահմանափակում կա, որևէ սպանություն կամ գործ բացահայտելու, ինքը ուղղակի սուտ կասի, շատ մեծ սուտ։ Հետևաբար, այդ բոլոր հարցերը նույն ձևով կարող եք ուղղել քննիչներին, դատախազներին եւ համոզված եմ, եթե անհրաժեշտ որևէ գործողություն կա, որ չի արվել, կարող